հիմա ես տամ։ Խնդրեմ։ Ուզե՞ք։ Լսնեմ, թողնի։ Վարուժան Ավետիսյանին, ինչպես նաև ազգանշական բևեռի անդամ Հայկ Մարտիրոսյանին շնորհակալություններ հայտնելու համար եւ մեր բանախոսների հետ խոսենք նախընտրական գործընթացների մասին։ Նախ խոսենք բանախոսներին, այնուհետև անցնենք Եթե ավարտեցի։ Մինչ ասուլիսը ես ուզում եմ ուրախությամբ նշել, որ քաղաքագետ պարոն Հայկ Մարտիրոսյանը, որ ժամանել է Ամերիկայի Մեծյալ Նահանգներից, որը ժամանակ այնտեղ էր գտնվում եւ արդյունավետ գործունեություն էր ծավալում մեր ազգային ժողովրդարական բևեռի ընդլայնման եւ գործունեության կազմակերպման ուղղությամբ երևի նկատել եք, որ նաեւ Պարոն Պապյանի համապատասխան հանդիպումների ընթացքում միասին են եղել եւ այդտեղ եւս պարոն Մարտիրոսյանը մեծ դերակատարություն ունի, ինչպես ցեղասպանության հերթական տարելիցի հետ կապված տեղի միջոցառումների կազմակերպման, այնպես էլ ամերիկյան քաղաքագիտական, պաշտոնական շրջանակների հետ հանդիպումների առումով։ Պարոն Մարտիրոսյանը ազգային ժողովրդարական բևեռի խորհրդի որոշմամբ ընտրվել է խորհրդի անդամ եւ արդեն այստեղ հայրենիքում ամբողջ ծավալով միացել է մեր քաղաքական գործընթացին, ժողովրդի համախմբմանը, մոբիլիզացմանը, ինչպես նաեւ այս դրվագում ընտրական գործընթացին։ Խնդրեմ Պարոն Գասպարյան, անցնենք, այո։ Այո, ես ուրախ եմ ասելու, որ մեր շարքերը, խորհրդի շարքերը համալրվեցին եւ սա եւս գալիս է հաստատելու այն պարզ ճշմարտությունը, որ մենք միշտ նշում ենք, որ ազգային ժողովրդավարական բևեռը դա վերկուսակցական շարժում է, գաղափարի շուրջ միավորված մարդկանց, անհատների, գործիչների, մի մասը նրանց կուսակցական են, մի մասը ոչ, եւ ազգային ժողովրդավարական բևեռը դա մեկ մարդու կուսակցություն կամ ուժ չէ, դա շարժում է թիմային, խմբային եւ մեր ուժը հենց այստեղ է, որ մենք խումբ ենք, թիմ ենք եւ մեր որոշումները կայացվում են այդ խմբի ներսում, քննարկումների արդյունքում, կոնսենսուսի արդյունքում, նոր միայն դրանից հետո մատուցվում ժողովրդին եւ կյանքի կոչվում։ Սա առավելություն է եւ ուժ է եւ կյանքի պահանջ է նաեւ, որովհետեւ որքան էլ որ դժվար է թերագնահատել անձի դերը պատմության մեջ, այնուամենայնիվ կարծում եմ մեր ժողովուրդը պիտի հասկանա, որ միայն այն անձերով չէ, որ որոշվում է այս կամ այն ուժի հաջողությունը, այլ նաև առաջի հերթին գաղափարով եւ այդ գաղափարի շուրջ միավորված նվիրալներով։
Քարոզարշավը շարունակվում է, մնացել է ընդամենը, եթե այսօրը չհաշվենք 4 օր, ընդհանրապես 12 օրը շատ քիչ ժամկետ է, իսկ մեր ուժի համար առավել ևս, որովհետև մենք տեղեկատվական պաշարման մեջ ենք եւ 12 օրում դժվար կլինի հասնել մեր բոլոր ժողովրդի խավերին հասանելի դառնալ, բայց այնուամենայնիվ մենք մեր առավելագույնն ենք անում, մեր հնարավորությունների համեստ չափերին համապատասխան եւ այնուամենայնիվ նկատում ենք շատ մեծ շարժ դրական դեպի մեզ, նախ որովհետեւ մենք անկեղծ ենք ժողովրդի հետ, որովհետեւ մենք այն գաղափարներն ենք բարձրաձայնում, որոնք ժողովրդի սրտով են, եւ երկրորդը որովհետեւ ժողովրդի մի ստվար զանգված, իսկ տարբեր սոցիոլոգիական հարցումներով դա կազմում է ընդհանուր մինչև 50%-ը, այդ մարդիկ հիասթափվել են թե նախկիններից, թե ներկայապիկարներից եւ փնտրում են այլընտրանք, երրորդ ուժ, այն ուժը, որը կապ չունի նախկին ռեժիմի հետ, որևէ առնչություն չունի նախկին ռեժիմի հետ եւ որը կարող է երկիրը տանել դեպի ինքնիշխան ապագա։ Եվ այսքանը։ Մենք նաև բան Մարտիրոսյանին, Հետո հարցերին կպատասխանեմ։ Ես կարճ կխոսեմ, կարծում եմ, որ բոլորդ ինձ հետ համաձայն կլինեք, որ մենք գտնվում ենք ծանրագույն վիճակում, շատերը դա չեն գիտակցում, բայց դրանից իրականությունը եւ իրողությունը չի փոխվում, եւ այսօր մենք կանգնած ենք ջրբաժանի առջեւ, որտեղ կա մեկ ուժ, դա նախկիններն ու ներկաներն են, դա միացյալ մի ուժ է, որը կառավարվում է եւ հովանավորվում է մեկ կենտրոնից, որն իր հերթին սպասարկում է թուրքական օրակարգ, եւ մյուս կողմից կա միայն մեկ ուժ եւ ցավոք սրտի միայն մեկ ուժ, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, որը անկեղծ է, որը անկախ է, որը իրոք միակ ազգային ուժն է եւ որի դեմ պայքարում է ամբողջ քաղաքական սպեկտրումը մնացած նախորդին նշված հատվածի, որպեսզի որևէ կերպ թույլ չտրվի, որպեսզի այս ուժը կարողանա իր միակ գործուն եւ կենսունակ գաղափարներով երկիրը դուրս բերի այս ոչ միայն կախյալ իրավիճակից, այլև ոչնչացման տանող իրավիճակից, որովհետև կա մի շատ պարզ ճշմարտություն ներկայիս հանգամանքներում, Հայաստանը վաճառվել է Հայաստանի այսպես կոչված ճակերտների մեջ ռազմավարական դաշնակցի կողմից, նրա իսկական դաշնակցին Թուրքիային, եւ որպեսզի այդ վաճառքի, այդ գործարքը ամբողջությամբ տեղի ունենա եւ վաճառող կողմը ստանա իր ակնկալվող դիվիդենդները, նա պետք է տիրապետի այն տարածքին, որը նա դիտարկում է որպես ապրանք, տվյալ դեպքում Հայաստանին ամբողջությամբ։ Եվ դրա համար մենք տեսնում ենք, որ դաշտը ամբողջությամբ հեղեղված է այդ ուժի, այդ կենտրոնի կոնկրետ Ռուսաստանի, Մոսկվայի ուժերով, սպասարկուներով, անգամ խեղկատակներով, որոնք եկել են եւ լցրել են դաշտը, եւ բոլոր սլաքները ուղղված են երկիրը ամբողջությամբ վերահսկողության տակ վերցնելու կեղծ թեզերով, թե եթե Ռուսաստանը դուրս գա, ով է մեզ պաշտպանելու, թեզերով թե եթե մենք ինքներս մեզ չենք պաշտպանում, ինչու պետք է Ռուսաստանը պաշտպանի, սրանք բոլորը կեղծ, սուտ, ստոր թեզեր են, ուղղված այս ժողովրդի եւ այս պետության դեմ, եւ ազգային ժողովրդավարական բևեռը միակ ուժն է, որը հասարակության աչքերը բացելու առաքելություն է ստանձնել, որը շատ դաժան, դժվար առաքելություն է, բայց որը մենք հուսով ենք, որ հաջողությամբ կպսակվի, եւ ընդամենը 6 օրից կարծում եմ մենք բոլորս պիտի հասկանանք, որ վճռվելու է այս երկրի, այս ժողովրդի ապագան։ Կամ մենք կգնանք կեղծ ապահովության, իրականում անապահովության եւ կատարյալ եւ հավիտենական պարտության եւ ոչնչացման ճանապարհով, կամ մենք կօգտվենք այն միակ փոքրիկ շանսից, որը այսօր կա, եւ ցավոք սրտի այդ շանսը այսօր պաշտպանում է միայն մեկ ուժ, ինչու ցավոք սրտի, որովհետեւ ցավոք սրտի մեկ ուժ է եւ ոչ ավելի, եւ այդ ուժը ազգային ժողովրդավարական բևեռն է։ Շնորհակալություն։ Խոսենք նաև դեր հանդիպումներից երբ հասարակության մեջ ժողովրդի հետ հանդիպումներ են տեղի ունենում, նրանց կողմից բարձրացվող ամենակարևոր հարցերը, որոնք են եւ հատկապես ձեզ ուղղված հարցերը, որոնք են ձեր ուժը։ Ես ասեմ, լավ, եթե նախկինում ասենք պատերազմից առաջ ժողովրդին
ավելի շատ հետաքրքրում էին սոցիալ-տնտեսական հարցերը, կոռուպցիայի հարցերը, աշխատատեղերի։ Հիմա պատերազմի այս արդյունքներից, դաժան արդյունքներից հետո անվտանգային արտաքին քաղաքական հարցերը կարծես եկել են առաջին պլան եւ ժողովուրդը արդեն գիտակցում է, որ առանց անվտանգություն եւ առանց ճիշտ արտաքին քաղաքականություն չի լինի, ոչ ընդհանրապես պետություն չի լինի, ելուր մնաց տնտեսություն կամ սոցիալ-տնտեսական խնդիրներ եւ այլն, որտեղ դրանք ացանցիալ են ի վերջո։ Հետևաբար մենք մեր ասելիքը այստեղ ասում ենք, իսկ մեր ասելիքը արմատականորեն տարբերվում է մյուս բոլոր ուժերից, որովհետեւ մյուս բոլոր ուժերը առաջարկում են լուծումներ եղած համակարգի ներսում։ Փոխենք, նոր ռազմաքաղաքական դաշինք ստորագրենք, ավելի լայն ինտեգրում ապահովենք, այս անենք, այն անենք, ավելի լավ խնդրենք, ավելի լավ թծնենք, ավելի լավ լպստենք սապոգը։ Ինչքան ուզում ես ներկի վերանորոգի փայլացրու, Ժիգուլին Մերսեդես չի դառնա, ժողովուրդ։ Մենք 30 տարի Ժիգուլի ենք քշում եւ ինքնես մեզ համոզում ենք, որ կարանք մի քիչ էլ ներկենք փայլացնենք ու ինքը նոր մեքենա կդառնա։ Չի լինի, ժանգոտելա, նեխելա, մոտորը խփելա։ Ժամանակն է փոխել համակարգը։ Դուրս գալ այս ճահիճից, այս ռուս-թուրքական ակցիաներից։ Ցավոք սրտի մենք կենտրոնացած ենք այս օրերին միայն այս նախընտրական քարոզարշավով, բայց որպեսզի ավելի հստակ դառնա պահի լրջությունն ու կարևորությունը, մեկ բան ուզում եմ նշեմ, ընդամենը մի քանի օր առաջ, ավելի ճիշտ հունիսի 11-ից 13-ը կայացավ G7-ի գագաթաժողովը եւ այդ ժամանակ ընդունվեցին հույժ կարևոր որոշումներ։ Պարոն Գասպարյան, շեշտենք Հնդկաստանի մասնակցությունը։ Ես դա, այո, պիտի ասեի, Հնդկաստանի հրավիրել էին G7-ի նիստին եւ այդ նիստի արդյունքներով որոշում կայացվեց, որ G7-ի երկրները, իսկ դրանք այն երկրներն են, որոնց գումարային ՀՆԱ-ն կազմում է համաշխարհային ՀՆԱ-ի 50%-ը, այդ երկրները որոշել են եւ հռչակել են Build Back Better for the World պրոյեկտի մեկնարկի մասին, իսկ այդ պրոյեկտը այն հյուսիս-հարավ կամ հարավ-հյուսիսն է, որի մասին մենք անդադ ասում ենք։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Արևմուտքը արդեն ոչ թե մտադիր է, արդեն սկսել է իրագործել հարավ-հյուսիս միջանցքը կամ ճարտարապետությունը, որի իմաստը եւ նպատակը կայանում է նրանում, որ այդ ճարտարապետության շնորհիվ Պարսից ծոցի տարածաշրջանի, Հնդկական օվկիանոսի տարածաշրջանի երկրները Իրանի եւ Հայաստանի, Վրաստանի միջով կկապնվեն Սևծովի Եվրոպայի հետ եւ որը կոչված է զսպելու այլընտրանք հանդիսացող ուրեմն մեկ գոտի, մեկ ճանապարհ չինական պրոյեկտը, որի մաս է կազմում ադրբեջանա-թուրքա-ռուսական պրոյեկտը Մեղրիի միջանցքով Ադրբեջանը Նախիջևանի կապելու առումով։ Մեկ այլ կարևոր բան ասեմ, որ Deutsche Welle-ի տվյալներով կարծում եմ մենք իրավունք չունենք Deutsche Welle-ին չհավատալու, որովհետև դա Russia Today-ը չի։ Ես կխնդրեի նախ այս ամեն ինչը, ես հասկանում եմ այստեղ հանրային նկահը երկուսը կենտրոնը, դուք հնարավորություն չեք ունենալու ամեն ինչ ցույց տալ, բայց կտրելուց հետո կարևոր բաները թողեք, հա, մանավանդ սա, թող մեր հանրությունը իմանա, մանավանդ հանրայինին է սա վերաբերվում։ Ուրեմն Deutsche Welle-ի տվյալներով Ռուսաստանի խնդրանքով Չինաստանը հոկտեմբերի 10-ին վետո է դրել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշման վրա պատերազմը դադարեցնելու եւ միջազգային խաղաղապահներ տեղակայելու։
որի դիմաց Թուրքիան խոստացել է պրեֆերենցիաներ։ Մենք հիմա հասկանում ենք պրեֆերենցիա ասելով թուրքերը ինչ են նկատի ունեցել, այսինքն վետո դրեք, մենք հայերին կոտորենք, հետո մեղրին ձեզ համար կվերցնենք եւ այդ միջանցքի միջոցով ձեր մեկ գոտի մեկ ճանապարհը հնարավորություն կունենա այդ տեսքով կյանքի կոչվել։ Մյուս կարևոր բանը, տեսնում եք ինչքան կարևոր բաներ են տեղի ունենում մեր իրականության մեջ այս օրերին, բաներ, որոնք երևի 100 տարին մեկ են լինում իրենց պատմական նշանակությամբ, սրանց մասին չի խոսվում։ Մյուս բոլոր ուժերը միայն խոսում են իրար մեղադրելու համար, իրար ցեղ շպրտելու եւ այլն։ Մյուս կարևոր բանը, ուրեմն կարծես պոպուլիստ եւ դեմագոգ ղեկավարների եւ ավտոկրատ բռնակալ դեմագոգ ղեկավարների դարն ավարտվում է, Տրամպի ետևից հեռացավ Նետանյահուն, որը ստվերային կնքահայրություն է անում Դավադիր պատերազմի ժամանակ, դրան կհաջորդի Ռեջեփ Թայիփ Էրդողանի մեղմ ասած վատ կյանքը սկսվող, դրան կհաջորդի կրեմլյան էլիտայի ծանր օրերը, որոնք կհաջորդեն Բայդեն-Պուտին հանդիպումից հետո, այն Ալիևների մասին էլ չենք խոսում։ Նրանց փոխարեն եկել են Բայդենի նման, Մակրոնի նման, Մակրոնը կար, բայց Ամերիկայի սատարումը չուներ, հիմա ունի, եւ կարծում եմ մենք պիտի ստապ գնահատենք այս ամեն ինչը եւ մենք կանգնած ենք հիմա ոչ թե սև, սպիտակ, այսպես նախկին ներկա այդ էժան կեղծ ընտրության առջև, ոչ, մենք կանգնած ենք քաղաքակիրթ աշխարհի միանալու հյուսիս-հարավի մեգա պրոյեկտի օղակ տարանցիկ երկիր, որը կտա անվտանգային երաշխիքներ, տնտեսական, տեխնոլոգիաների, ինֆրակառուցվածքի զարգացման ներհոսքի երաշխիքներ եւ կամ ռուս-թուրքական ակցանում, ռուս-թուրք-ադրբեջանական ակցանում մնալու, Սյունիք, Գեղարքունիք պետականություն կորցնելու ընտրության առջև, որից հետո արդեն պարզապես Սևանի նկարը կկախենք Մասիսի նկարի կողքը եւ մեր կորուսյալ հայրենիքի նկարները կհամալրենք Սևանով, Սյունիքով, արդյունքը աչքերին կերքենք ուր է իր Աստված եւ կոտորում էին մի ողջ ժողովուրդ եւ կբողոքենք հայի բախտից։ Հունիսի 20-ին գնալով ընտրություններին լավ մտածեք, սիրելի ժողովուրդ, եւ տեսեք, թե այդ ապագան արժի արդյոք այն 100,000 դրամին, որ դուք վերցնում եք։ Շնորհակալություն։ Երկու կարևորագույն հարցի առաջարկի հիմնականված սահմանազատման խնդրի առաջ, որը այս իրավիճակում հատկապես սահմաններ սուվերեն տարածքներ շրջելու պարագայում մի փոքր նայել ապահովություն կոչվում։ Ինչպես տեսնում համազատման խնդրի լուծումը, նաև մեր գերիները երբ որ առաջ արդեն 15 տղաներ վերադարձան, բայց դեռ 100 կամ ավելի տղաներ դրանտեղ են, ինչ պատկերացնում։ Ես սկսեմ երկրորդ հարցից, շնորհակալություն, որ հիշեցրեցիք։ Դա եւս ցույց է տալիս այն, որ մեր ամերիկյան, ֆրանսիական դաշնակիցները շատ լուրջ են տրամադրված, այլևս այս տարածաշրջանում, որովհետև գերիները վերադարձվեցին հենց ԱՄՆ-ի միջնորդությամբ, ԱՄՆ եւ Վրաստանի, եւ գերիների վերադարձը եղավ փոխպետքարտուղար Ֆիլիպ Ռիքերի այցելության հաջորդ օրը կամ 2 օր հետո։ Այն դեպքում, երբ Ֆիլիպ Ռիքերը այստեղ լինելով խոսեց ոչ միայն գերիների, բոլոր գերիների, անհապաղ, ընդ որում ոչ թե war prisoners, այլ detainees, այսինքն այստեղ տերմինների խաղ չի, նրանք այդ մարդկանց գնահատում են ոչ միայն ոչ թե որպես ռազմագերի, այլ
ձերբակալված կամ անօրինականորեն պահված մարդիկ նկատի ունեն եւ ռազմական, այսինքն զինվորական, եւ քաղաքացիական, եւ պատերազմի ժամանակ, եւ պատերազմից հետո, եւ Արցախում, եւ Հայաստանի տարածքից բոլորին։ Ֆիլիպ Ռիկերը խոսեց հարցի համապարփակ կարգավորման մասին, կարգավիճակը ներառյալ եւ առաջի հերթին, ի հեճուկս Լավրովի, որը խոսում է, որ կարգավիճակը պիտի հետաձգվի անորոշ ժամանակով։ Ֆիլիպ Ռիկերը խոսեց Արցախում միջազգային մանդատ ունեցող դիտորդների խաղաղապահների մասին, ինչի մասին ռուսները չեն խոսում։ Ֆիլիպ Ռիկերը խոսեց հայ-ամերիկյան հարաբերությունների մասին անվանելով Հայաստանը ընկեր երկիր, friend, հենց այդպես էլ ասել։ Ֆիլիպ Ռիկերը խոսեց ամերիկա-իրանական հարաբերությունների բարելավման մասին, եւս ակնարկ անելով հյուսիս-հարավի վրա, եւ Ֆիլիպ Ռիկերը խոսեց այն ջերմ ճակերտավոր զրույցի մասին, որը սպասվում է ամսի 16-ին Բայդենի եւ Պուտինի միջեւ։ Ֆիլիպ Ռիկերը փոխպետ քարտուղար է, որին տարածաշրջանային այցով ուղարկել էր անձամբ նախագահ Բայդենը եւ պետքարտուղար Բլինքենը։ Սրանք կարևորագույն բաներ են, որոնց մասին դիտավորյալ չի խոսվում կամ գրեթե չի խոսվում, եւ բայց որոնք շատ կարևոր են հենց նախընտրական շրջանում տեսնելու, իմանալու, հասկանալու համար, որովհետեւ դրանք են այն ազդակները ու ուղենիշները, որոնք մեր ժողովրդին պիտի աչքերը բացեն, մենք պիտի վարդագույն ակնոցները հանենք եւ հասկանանք, որ իսկ ինչ վերաբերում է սահմանների սահմանազատմանը, այո, սահմանների ասելով, նայած թե ով ինչ սահման նկատի ունի։ Վլադիմիր Պուտինի համար, Իլհամ Ալիևի համար եւ Էրդողանի համար գոյություն ունեն այս սահմանները խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի, որոնք գծվել են Ստալինի կողմից եւ որոնք չեն հանդիսանում միջազգային սահմաններ, միջազգային իրավունքի տեսանկյունից լեգիտիմ սահմաններ, սրանք ԽՍՀՄ-ի ներքին վարչական սահմաններ են, որոնք հիմա սրանք փորձում են վերածել պետական սահմանի, ստանալ Հայաստանի իշխանության ստորագրությունը եւ ասել վերջ, հայերը իրենք ճանաչեցին այդ սահմանը։ Որոշ ուժեր կան, ես հիմա անունները չեմ տա, ինձ եթե նրանք հիմա լսում են կհասկանան, որ խոսքը իրենց մասին է, որոնք ասում են, որ Հայաստանը ճանաչել այս սահմանները ԱՊՀ մտնելու ժամանակ։ Ոչ, եւ սա կամ արվում է հարցախորությամբ չտիրապետելու հետևանքով, կամ դիտավորյալ ժողովրդին թյուրիմացիան մեջ գցելու։ Խնդիրն այն է, որ ԱՊՀ կազմավորման ժամանակ, ԱՊՀ ստեղծման այդ պայմանագրի կամ ինչպես էր կոչվում, չգիտեմ, 5-րդ կետում գրված է, որ ստորագրող երկրները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Ինչ է սա, նախ ասեմ, որ երբ որ ԱՊՀ-ն ստեղծվում էր ԱՊՀ շրջանակներում, ԱՊՀ շրջանակներում, այսինքն երկրները այդ ԱՊՀ շրջանակներում ճանաչում են։ Հիմա երբ որ ԱՊՀ-ն ստեղծում էր, Ադրբեջանը դեռ ԱՊՀ անդամ չէր, նա հետո է միացել ԱՊՀ-ին, այսինքն երբ որ Հայաստանը ստորագրում էր այդ թղթի տակ, մենք նկատի չունեինք Ադրբեջանը, որտեղ նա դեռ անդամ չէր։ Սա մեկ, երկրորդը։ ԱՊՀ-ն փաստորեն խորհրդային միության ռեինկարնացիան էր, այսինքն նույն խորհրդային միությունը ուրիշ անվան տա, ինչպես որ խորհրդային միությունը ցարական Ռուսաստանի ռեինկարնացիան էր, այնպես էլ ԱՊՀ-ն, հետևաբար մենք խորհրդային Հայաստանը չի եղել միջազգային իրավունքի սուբյեկտ, հետևաբար մենք ուզենք թե չէ, դուր է գալիս մեզ թե չէ, լինելով անկախ պետություն, գոնե թղթի վրա, բայց իրավաբանորեն լինելով անկախ պետություն, կրկնում եմ, ուզենք թե չէ, մենք արդեն հանդիսանում ենք առաջի հանրապետության իրավահաջորդը, որտեղ անկախ պետությունը եղել է առաջի հանրապետությունը, որը ճանաչված է եղել Ազգերի լիգայի կողմից, ԱՄՆ-ի եւ այլն։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք իրավահաջորդության մասին, ապա մեզ համար եւ ամբողջ աշխարհի, քաղաքակիրթ աշխարհի համար, ոչ թե ռուսների, թուրքերի, որոնք զորբայությամբ Մոսկվայի պայմանագիր կնքեցին եւ հետո այդ իրենց չարաբաստիկ մատիտներով գծած սահմանները փորձում են պարտադրել մեզ եւ ամբողջ աշխարհին,
մեզ համար եւ քաղաքակիրթ աշխարհի համար լեգիտիմ սահմանները հանդիսանում են առաջին հանրապետության սահմանները, որոնց արևմտյան հատվածը որոշվել է Վուդրո Վիլսոնյանի իրավարվերջորով, իսկ արևելյան սահմանները որոշվել են Փարիզյան վեհաժողովի, խաղաղ վեհաժողովի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկով փետրվար 24 1920 թվական։ Եվ այդ որոշման տակ դրված է Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիայի ստորագրությունները, այդ որոշումը հավանություն էր արժանացել այն ժամանակ ԱՄՆ-ի կողմից եւ կցվել էր Վուդրո Վիլսոնյան իրավարար վճռին, դառնալով Հայաստանի Հանրապետության սահմանները որոշող մի ամփոփ փաստաթուղթ։ Հետևաբար մենք կրկին վերահաստատելով, որովհետև անկախության հռչակագրում մենք արդեն դա արել ենք 90 թվականին, ասելով, որ անկախ Հայաստանը շարունակում է առաջի հանրապետության ավանդույթները, բայց սա լղոզված ձևակերպում էր, պայմանավորված այն ժամանակվա իշխանությունների ապիկարությամբ։ Հիմա մենք հստակ դա կհռչակենք եւ կչեղարկենք, առոչինչ կհայտարարենք ԱՊՀ-ի եւ ընդհանրապես Խորհրդային Միության օրոք, ԱՊՀ-ի օրոք գործող բոլոր միջպետական պայմանագրերը, ներպետական ակտերը, որոնք վերաբերում էին Հայաստանին, Արցախին, Նախիջևանին։ Վերջ, հետեւաբար մենք կողմ ենք սահմանների սահմանազատմանը, իհարկե սահմանը պետք է սահմանազատվի, սահմանանշվի, բայց լեգիտիմ սահմանների։ Ռազմավարական գործընկեր, որովհետև առաջարկում է հրաժարվել Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցությունից, ու նաև ինչ եք պատրաստվում մանդատ ձեռք բերելու օրվանից սկսած, ինչ եք պատրաստվում անել անվտանգությունը, երկրի անվտանգությունը ապահովելու համար։ Դուք որ հանրայինից զգացվեց։ Ռուսաստանը մենք չենք առաջարկում հրաժարվել Ռուսաստան։ Ես սա եմ խնդրում չկտրել հատուկ։ Մենք չենք առաջարկում, սիրելի ժողովուրդ, մեզ ներկայացնում են որպես հակառուս, այն օրը մեկը ասեց Նոյան տապանում ինձ հարցեցին, որ մեզ համարում են Ես ձեր ցույցերի Չէ, ես կգամ, այո, շնորհակալություն, հակառուս եւ բան արկածախնդիր ուժ, բառեր են գտնում հատուկ։ Ուրեմն մենք ոչ հակառուս ենք, ոչ արկածախնդիր ենք, մենք ռուս ժողովրդի դեմ ոչինչ չունենք, մենք հանդիս ենք գալիս Կրեմլի, Պուտինյան Ռուսաստանի, կայսերապաշտական իշխանության եւ քաղաքականության դեմ, սա մեկ։ Մենք չենք առաջարկում հրաժարվել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններից այն պարզ պատճառով, որ Ռուսաստանը ինքը արդեն հրաժարվել է այդ պարտականություններից։ Իգիտություն։ Ռուսաստանի դաշնությունը հրաժարվել է Հայաստանի հանդեպ ունեցած իր պարտականություններից։ Եվ դա կյանքն է ցույց տալիս, այս վերջի պատերազմը ավելի ցայտուն դա ցույց տվեց, եթե որևէ մեկը դա դեռ չի հասկացել, ավելի ճշնամական գործողություններ է իրականացնում։ Կխնդրեի Վարդագույն ակնոցները աչքերից հանի, միանգամից ամեն ինչ կհասկանա։ Եթե պատերազմի օրը 40 օր համատեղ հոպը լռում է եւ հետո աշխատում է 4 օր, որ փրկեն Ստեփանակերտը, որ զորք մտցնեն, եթե մի խոսքով եւ այլն, հետեւաբար մենք առաջարկում ենք գոյություն չունեցող դաշնակցային հարաբերությունների փոխարեն թուլացող եւ տարածաշրջանից հեռացող Ռուսաստանի փոխարեն Թուրքիային հանձնող վաճառող Ռուսաստանի փոխարեն ակնայում համատեղ ռազմաբազա Թուրքիայի հետ համատեղ ռազմաբազա ստեղծող Ռուսաստանի փոխարեն գերիների հարցը չլուծող Ռուսաստանի փոխարեն Արցախի կարգավիճակի հարցը չցանկացող լուծել Ռուսաստանի փոխարեն ունենալ իրական դաշնակիցներ, որոնք ուզում են լուծել Արցախի կարգավիճակի հարցը, որոնք ուզում են լուծել գերիների հարցը եւ արդեն իրենց ջանքերի շնորհիվ կարծես սկսվել է գերիների ազատ արձակումը, որոնք ուզում են տալ մեզ անվտանգային իրական երաշխիքներ, եթե մենք այդ կամքը ունենանք, իսկ դուք գիտեք, որ մեր ուժը դիմել է Ամերիկայի Միացյալ Նահանգներին ստանալու համար Major Non-NATO Ally of the United States of America կարգավիճակը, Ամերիկայի ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակը, որը մեռելածին հապկից եւ Ռուսաստանի հետ ունեցած դաշնակցային պայմանագրից իրական երաշխիքներ
կտա, ասեմ, որ հուլիսի վերջին նախագահ Զելենսկին այցելելու է Վաշինգտոն Ջո Բայդենի հրավերով եւ շատ հավանական է, որ այդ կարգավիճակը տրվի Ուկրաինային։ Այդ կարգավիճակը ունեն 18 երկրներ եւ այնպիսի լուրջ եւ հարգված երկրներ, ինչպիսին է Իսրայելը, Հարավային Կորեան, Ճապոնիան, Ավստրալիան, Հնդկաստանը, Բրազիլիան, Եգիպտոսը եւ այլն։ Հետևաբար մենք առաջարկում ենք ոչ թե մեկ անվտանգային հայեցակարգը փոխել մյուսով, այլ չեղածի տեղը ստեղծել, մենք հիմա անվտանգային համակարգ չունենք։ Ամերիկային եք ռազմավար։ Նաև հիմնականում Ամերիկային, բայց նաև ունենալով Ամերիկայի դաշնակցի կարգավիճակը մեզ ոչինչ չի խանգարելու համագործակցություն ծավալել Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ, Իրանի հետ։ Օրինակ Եգիպտոսը ունենալով այդ կարգավիճակը ԱՄՆ դաշնակցի գնում է զենք եւ Ֆրանսիայից եւ Ռուսաստանից իմիջայլով։ Այնպես որ սա է։ Ես խնդրում եմ պարոն Մարտիրոսյան մեկնաբանությանը, ես էլ երկու խոսք ունեմ ասել։ Ի տարբերություն Ռուսաստանի, Միացյալ Նահանգները ընդհանրապես իր դաշնակիցներին չի արգելում դաշնակցային հարաբերություններ հաստատել նաև այլ դաշնակիցների հետ, գնել զենք այլ դաշնակիցներից եւ վարել բազմավեկտոր դիվանագիտություն, իհարկե հավատարիմ մնալով դաշնակցային սեփական պարտականություններին։ Իսկ եթե նայում ենք Ռուսաստանին, ապա ավանդաբար 30 տարի շարունակ եւ հատկապես այսօր ուղղակի դա հասել է կատարելության բացասական առումով, Ռուսաստանը Հայաստանին անընդհատ արգելել է անել ինչ-որ բաներ, եւ հիմա քաղաքական դաշտում դուք լրագրողներ եք, դուք բոլորը շփվել եք այդ մարդկանց հետ եւ լսում եք, որ ասում են Ռուսաստանը չի թողնի, Ռուսաստանը կնեղանա, վախենում են անգամ ինքնական վախենում են անգամ նեղացնել Իրանին, թեև Իրանը շատ հարցերում ընդհանրապես չի նեղանա եւ այս կոնտեքստում մենք պիտի հասկանանք, որ տրվող հարցերը թե պատկերացնում եք Միացյալ Նահանգներին, հեգնական առումով, որոնք մեզ հաճախ վերջին օրերին տրվում են, այո, պատկերացնում ենք Միացյալ Նահանգներին եւ եթե դրա մեջ որևէ մեկը վատ բան է տեսնում, թող ասեն։ Այստեղ կա երկրորդ հարցը, որը գալիս է, դա այն է, որ անընդհատ հարց է տրվում, դա պատկերացնում եք Ռուսաստանը գնաց Միացյալ երկրորդ հարցը, որը գալիս է, դա այն է, որ անընդհատ հարց է տրվում, դա պատկերացնում եք Ռուսաստանը գնաց Միացյալ Նահանգներին, դա հենց Կրեմլից թելադրված պրոպագանդա է կեղծ, որովհետև Ռուսաստանը մի կողմից ասում է ոչինչ չանեք, ձեզ թույլ չեմ տալիս, մյուս կողմից մեղադրում է Հայաստանին արդեն հրապարակայնորեն ընդ որում իր գործակալական ցանցի միջոցով երկրի ներսում, ասելով թե դե որ մենք չենք անում, բա ռուսները ինչպես անեն։ Հասկանում եք, շատ պրիմիտիվ բաներ են եւ այստեղ ցավալին է, որ մեր ժողովրդին դրել են ընդհանրապես ոչինչից ոչինչ չհասկացողի տեղ։ Եվ ցավոք սրտի հաճախ դա ստացվում է ոմանց մոտ։
բայց այսպես երկար մնալ չի կարող։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը կսթափվի, մենք իմաստուն ժողովուրդ ենք, մեզ թափ կտանք եւ կկարողանանք վիճակը շտկել, որտեղ մենք ուղղակի կորցնում ենք Հայաստանը եւ սա չափազանցություն չէ։ Շնորհակալություն, ես ուզում եմ բոլորս հասկանանք, որ աշխարհում տեղի են ունենում դարակազմիկ փոփոխություններ, այդ փոփոխությունների արդյունքները արձանագրվելու են երկու հիմնական գործոնների ազդեցությամբ, դրանք են ԱՄՆ Չինաստան գլոբալ մրցակցությունը եւ չորրորդ արդյունաբերական հեղափոխության հետևանքով տեղի ունեցող ռեգիոնալացումը, տարածաշրջայնացումը։ Հիմա արժեք կունենան եւ գլոբալ մակարդակում հարց լուծող կլինեն այն ուժային կենտրոնները, որոնք ունակ կլինեն ձևավորելու ռեգիոն, տարածաշրջան։ Հիմա դառնանք Ռուսաստանին։ Ռուսաստանը լվացքի մեքենա չի կարող արտադրել, ինչ ռեգիոն ձևավորելու մասին է խոսքը, ժողովուրդ ջան։ Դա ոչնչացող, նեխած, փտած, սև բորբոս պատած համակարգ է։ Մեղք է ռուս ժողովուրդը, որ այսքան տարի իր արյունով, իր հույզերով, զգացմունքներով, իր մշակույթով, շատ փառահեղ իր ամեն ինչով սնուցել է այս ուղակի աշխարհակեր համակարգը։ Դա ոչ թե աշխարհատեր համակարգ է, ինչպես իրենք են փորձում ներկայացնել, այլ աշխարհի հակառակ ապրող, ժողովրդի բառով ասած աշխարհի ինադու ապրող եւ իր արբանյակներին խժռելու հաշվին իր կյանքը երկարացնող գիշատչական համակարգ է, որի մահվան վերջնափուլի ականատեսն ենք մենք լինում։ Եվ դեռ կան այսօր Հայաստանում մարդիկ, որ այդ նեխած համակարգի գավառական դուրսպրծուկ սպրդուկներ են, փորձում են մեր ժողովրդին շարունակել մոլորության մեջ պահել, որ գիտեք, այ Ռուսաստանը, տեսել եք YouTube-ի նկարները, ինչպես են ինքնաթիռները ջրի տակից դուրս գալիս, ձայնից 10 անգամ, 20 անգամ արագ հրթիռները ինչպես են թռչում։ Ես հիշում եմ բանտում նայում էի ԱՄՆ պաշտպանության նախարարի հարցազրույցը CNN-ով, երբ հաղորդավարը այսպես թաքնված ժպիտով հարց տվեց, նախարարը դիմացավ, ասեց մենք շատ վախեցած ենք։ Ծաղրում են, ծիծաղում են Ռուսաստանին, ժողովուրդ ջան, չկա նման բան, Ռուսաստանը այլևս գոյություն չունի որպես համաշխարհային ուժ, չկա նման բան, Հայաստանին, միայն Հայաստանում Ռուսաստանի ներկայությունն է, որ հնարավորություն է տալիս Ռուսաստանին առայժմ ջրի վրա մնալու որպես գլոբալ ուժ։ Ասեմ, որոնք են առասարակ այն 3 գործոնները, որոնք առայժմ Ռուսաստանին ձևականորեն պահում են այդ կարգավիճակում, այդ բոլոր գործոնները խլվելու են Ռուսաստանի ձեռքից այն պարզ պատճառով, որ նա թուլանում է, ի վիճակի չէ դրանք պահել։ Դրանք են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամի կարգավիճակը, միջուկային զինանոցը եւ Հայաստանում, չզարմանաք, այո, Հայաստանում Ռուսաստանի ներկայությունը։ Հայաստանը այն կռվանն է, որի վրա հենվում է կամ որից կապած է, ինչպես կուզեք, Ռուսաստանի հյուսիս-հարավ առանցքը։ Ռուսաստանը երկու առանցք ունի, հիմնական արևելք-արևմուտք առանցքը եւ հյուսիս-հարավ առանցքը։ Հյուսիս-հարավ առանցքը կորցնելու դեպքում Ռուսաստանը դադարում է լինել գլոբալ խաղացող եւ Եվրասիայի 4 կողմի վրա ինքնուրույն գործելու ունակությունը կորցնում է, պետք է արդեն սրանից հարցնի, թե կարելի է արդյոք, թե չի կարելի արդյոք այս բանը անել, այն բանը անել։ Ռուսաստանին սեղմելու են դեպի մեծ կենտրոնական Ասիա, որտեղ նա թուրքական գործոնի հետ պետք է ստեղծի մրցակցային դինամիզմ որոշ ժամանակով Չինաստանի ռազմավարական ծավալումը զսպելու նպատակով։ Այսպիսի դեր է վերապահվելու Ռուսաստանի, եթե Ռուսաստանը իրեն խելոք պահի։ Եթե խելոք չպահի, ավելի վատ է լինելու իր վիճակը։ Հիմա մենք ինչու ենք ուզում կործանվել այդ հսկայական կործանվող մարմնի հետ միասին։ Մենք կարող ենք մեր մարմնից 100 անգամ ծանր քար, մեր քաշից 100 անգամ ծանր քար կապած թողնել մեր ոտքերից եւ նետվել օվկիանոս։ Ինչու ենք մենք ինքնասպանության գնում։ Ինչ ենք ուզում մենք անել։ Մազոխիստ։ Ինչի համար։ Ինչի, ով է ասել, որ հայ ժողովուրդը պետք է ինքնասպանվի։ Որտեղ է գրված։ Ինչով ենք մենք երախտապարտ ցեղասպան Ռուսաստանին, որ հավասար ցեղասպան է Թուրքիայի հետ միասին, որ չի էլ կարող այլ կերպ լինել։ Հարևան կայսրությունը միշտ էլ ցեղասպան է։ Հարցը Ռուսաստանը չէ։ Ինչի համար ենք կարճել դրան։ Քաղցրե սպանողի ձեռքը, քաղցրե սպանողի սվինն ու սապոգը։ Մենք այդքան ընկել ենք, մեր արժանապատվությունը այդքան կորցրել ենք, Հայաստանը
մի երկու տարբերակ ունի, ինչպես ներկայացրեցին իմ հարգելի գործընկերները։ Մեկ, ասածս այդ ռեգիոնների բաժանման, տարածաշրջանների բաժանման նոր ձևաչափի մեջ դառնալ բաժանարար գոտիի մաս, որը հյուսիս-հարավ աշխարհառազմավարական նախագիծն է, եւ լինել որպես կենսունակ մի օղակի, մի շղթայի մաս, որը իր գոյությամբ, իր կենսագործունեությամբ, իր հզորությամբ ինքն իրեն զատելու է քաղաքակրթորեն նաև զատելու է մնացյալից, այն գործ զոնայից, որը ցավոք սրտի առաջանալու է։ Թե մենք դառնանք այդ գործ զոնայի շարունակություն, որովհետև կենսականորեն անհրաժեշտ է հսկա ուժերի համար իրենց շահերի ապահովումը ամեն գնով։ Մենք դա ենք ուզում ենք սիրիականացվել, ուզում ենք լրիվ ոչնչանալ, դա ենք ուզում։ Ռուսաստանը ու Թուրքիան դա են անում։ Եկեք գնանք այդպես անենք։ Ուրեմն խնդրում եւ հորդորում եմ, սիրելի ժողովուրդ, ամսի 20-ին գնալով ընտրատեղամասեր, բացարձակապես ոչ մի ձայն մի տվեք, թե նախկիներին, որոնք հանդես են գալիս Ռոբերտ Քոչարյանի դեմքով հիմնականում, եւ թե ներկաներին, որոնք հանդես են գալիս Նիկոլ Փաշինյանի դեմքով, ամեն մեկը իր ճշտելի կարբանյակները ունի։ Եվ եթե դուք սա չհասկանաք, ուրեմն դուք ուղակի ընտրություն եք կատարում պարանով խեղտամահ լինելու կամ դանակով սպանվելու տարբերակների միջև։ Եվ այսօր Նիկոլն ու Ռոբերտը իրար հերթ չտալով մեր ականջները ռմբահարում են իրենց սպանության եղանակի գովասանքներով։ Մեկը ասում է, թե ինքը ինչպես շատ լավ եւ անցավ կերպով մեզ պարանով կխեղտի, մյուսն էլ ասում է, թե ինչպես ինքը մեզ շատ նախընտրելի եղանակով, դանակով կմորթի։ Մենք սրանց միջև ենք ընտրում։ Ժամանակին ասել ենք շատ բաներ, չեք լսել։ Քարկոծել եք, հայոյել եք, անիծել եք, անվանարկել եք, լավ եք արել։ Մեր ժողովուրդն եք։ Խնդիր չկա։ Մի շարունակեք, ժողովուրդ ջան։ Ասում էինք Արցախը այսպես կլինի։ Եղավ։ Ասում էինք խժռելու են հետո Հայաստանը շարունակություն որպես կանգ չեն առնելու, լինում է, ասում էինք այս չարաբաստիկ խորհրդարանը, այս Նիկոլի խեղկատակությունը, իր խեղկատակը գլխավորությամբ, առնվազն ոչ ավել քան 2 տարվա կյանք է լինում, եղավ, հիմա ասում ենք այս խորհրդարանը մի քանի ամսվա կյանք է ունենալու, բայց այնուամենայնիվ, եթե դուք չեք ուզում, որ ընտրություններից հետո Հայաստանը թաղվի քաոսի մեջ եւ գնա դեպի սիրիականացում, այլ բռնի զարգացման եւ անվտանգության ուղին, ուրեմն դուք ուղակի պարտավոր եք։ Ցավալի է պարոն Մարտիրոսյան ասաց, որ մեկ ուժ կա Հայաստանում։ Այո, Հայաստանում կա մեկ քաղաքական ուժ, դա ազգային ժողովրդավարական բևեռն է։ Մի փոքր մասը չկայացած ուժեր են, մնացածը դավաճաններ են։ Ուրեմն կամ ընտրում եք դավաճաններին, կամ ընտրում եք ազգային ժողովրդավարական բևեռին։ Դուք ուրիշ ընտրություն չունեք, դուք չեք թողել այդ ընտրությունը, սիրելի ժողովուրդ։ Ցավում եմ, բայց դա փաստ է։ Կա մեկ ընտրություն, կամ ընտրում եք 25 համարին ազգային ժողովրդավարական բևեռին, որը օգտվելով այդ հնարավորությունից, այդ լծակից կարողանում է համախմբել ժողովրդին եւ ձևավորել ազգային կառավարություն ու բռնել ազգային պետություն ստեղծելու զարգացման անվտանգության ճանապարհը, կամ թաղվում են քաոսի մեջ։ Ընտրությունը ձերն է, խնդրեմ, մնացել է մի քանի օր, կամ խաբվում եք ինքներդ ձեզ խաբելով իրականում, կամ սթափվում եք եւ ճիշտ ընտրություն եք կատարում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չէին կարող լինել կարծում։ Շնորհակալություն։